նոր ազգանվամբ։ Շնորհակալություն, պարոն Կարապետյան, որն է ձեր շարժման եւ մեր ձևով շարժման օրակարգը, դուք որպես ընդդիմադիր ուժ եւ շարժում, ինչ օրակարգ եք թելադրում, որպեսզի եւ ընդդիմադիր դաշտը եւ իշխանությունը սպասարկի ձեր օրակարգը եւ ձեր օրակարգը քննարկի, այլ ոչ թե հակառակը, որտեղ դեռևս Նիկոլ Փաշինյանն է հաջողում օրակարգ թելադրել, օրինակ եկեղեցու դեմ արշավանքներով կամ տարբեր այլ ասպատակություններով եւ ընդդիմությունը փաստացի կամ ցավոք սրտի սպասարկում է իշխանության օրակարգ, այդ խորհրդարանում։ Մեծ օրակարգը որն է լինելու, որով ստիպելու է, որ ձեզ սպասարկեն այլ ոչ թե հակառակը, ու մեկ էլ այն հետաքրքիր ակցիաները ասեմ կամ չգիտեմ, որ դուք իրականացնում եք օրինակ տաքսի վարել կամ չգիտեմ, այլ ինչ-որ տեսալովակներ եք ցուցադրում, այդ ամեն ինչի իդեան որտեղ է գտնվում, դուք եք ձեր գլխում եք այդ իդեաները տակում, թե թիմով ինչ-որ նյուզմեյքեր ունեք, որոնք ովքեր ձեզ խորհուրդ են տալիս, որտեղ իշխանության կողմից շատ է քննադատության եւ նաեւ ծաղրի արժանանում։ Շատ լավ։ Առաջի հարցը կապված էր օրակարգի հետ։ Ճիշտ եք, եկեղեցու դեմ այս պրոցեսները, արձակումները դա իշխանության օրակարգն է եւ մենք ստիպված ենք արձագանքել այդ օրակարգին։ Բայց նաեւ սա փորձ է շեղել Հայաստանում տեղի ունեցող իրական խնդիրներից։ Ես ասեմ ձեզ մի քանի խնդիր Հայաստանում, որ կարող է հոդվածների համար գեղեցիկ չընչի, բայց մեր երկրի համար շատ կարևոր է դա։ Դա առաջինը, ինչպես այսօր մեր հայտարարության մեջ նշեցինք, համատարած աղքատությունն է մեր երկրում, որը ի տարբերություն Վրաստանի վերջի 7 տարվա ընթացքում համարյա չի փոխվել, իսկ Վրաստանում 2 անգամ ձեր երկրորդ քաղաքացիության երկրում երկու անգամ իջել է ծնողներ 2 անգամ իջել է Վրաստանում նույն կառավարման լավ կառավարման արդյունքում Հայաստանում չի իջել 7 տարի պարտքը պետական կրկնապատկվել է աղքատությունը չի իջել Շիրակի մարզը Լոռվա մարզը Գեղարքունիքի մարզը երբ մենք գնում ենք մարզեր եւ տեսնում ենք ինչ է կատարվում այնտեղ հետո մի քիչ ծանրացած մարդկանց հաղորդում ենք ասում են նոր իմացակ որ այդքան վատ է նոր իմացանք որ այդքան վատ է որ այն աշխատանքը որ մեզ ցույց են տվել չկա այդ աշխատանքը նոր իմացանք Երևանում դեռ շարժ կա բայց օրինակ Սիսիանում որտեղ գնացել էինք այդ ուղղակի ես հիշում եմ գյուղի կանանցից մեկը որ երբ որ պատմեցին խնդիրները տեսան բոլորիս դեմքը սենց մռայլվում է ասացին տղա ջան դու ոնց որ փոշմանելու ես որ ստեղ ես եկել որտեղ այդքան խնդրահարույց վիճակ էր ապրոստի հետ կապված փաստորեն լուրջ աշխատանք չի տարվել աշխատանք տարվել է սպասարկող ենթակառուցվածքների վրա բայց չի տարվել մարդկանց կյանքը ֆինանսապես բարելավելու վրա մենք ասում ենք որ մարդկանց կյանքը սկզբից պետք է ֆինանսապես բարելավել հետո ապահովել այդ ենթակառուցվածքը օրակարգը դա է օրակարգը նա է որ երկրում անգամներով աճել է հատուկ տեսակի նյութերի օգտագործումը անգամներով որի արդյունքում անգամներով աճել են հատուկ տեսակի հանցագործությունները չեմ ուզենա շատ ծավալվեմ բայց 4-5 անգամ աճ կա 7 տարվա ընթացքում այո սինթետիկ լուրջ խնդիր կա որը նման է ինչ-որ ինդուստրիայի երրորդ խնդիրը դա Երևանում որակական փոփոխության բացակայությունն է մեր քաղաքում որակական առումով տարածաշրջանային քաղաքները լուրջ տարբերություն ունեն արդեն Թբիլիսին փոխվել է Թբիլիսին մի քանի քայլ առաջ է մեզանից մյուս քաղաքները չեմ էլ ուզում համեմատեմ մենք չէ բայց հնարավորություն ունենք ռուսական ուկրաինական պատերազմի արդյունքում հայկական բյուջեը եկած միլիարդավոր դոլարների ծախսը հայկական կառավարությունը արել է այնպես որ չկարողանա աղքատության ախտարում ապահովի ու որակական տարբերություն տա Երևան քաղաքին որտեղ է ծախսվել այդ միլիարդները վրացիները 2 անգամ աղքատություն են նվազեցրել այդ փողերով մենք ինչ ենք արել Իհարկե ստատիստիկան հենց մասնագիտություն է որ հնարավոր է մի քանի տարբերության մի քանի փոփոխականի տարբեր նշելու դեպքում հնարավոր է ինչ որ փոփոխություններ լինեն բայց
ասեմ ավելին, աղքատությունը մենք հաշվում ենք 64,000, եկեք ձեզ ցուցիչը ասեմ, դուք որոշեք, 64,000-ից քիչ ով ամսական գումար է ստանում, 18 թվից մինչև հիմա աղքատությունը Հայաստանում 2.5% էլ չի իջել, պատկերացեք ինչքան է 64,000-ից թանկացել երկրում կյանքը, աղքատությունը փաստացի աճել է մեր երկրում, ու դա կույր պետքա լինես, որ գնաս գյուղեր չտեսնես էդի, օրակարգներ շատ կան երկրում, դրա համար զարմանալի է, թե ինչ օրակարգի վրա են իրանք աշխատում, մենք ներկայացնում ենք և ամեն օր ներկայացնելու ենք դա, ինչ վերաբերվում է տաքսի վարելուն, տաքսի վարելու միտքը իմ ու Սարգիս Կարապետյանի զրույցի արդյունքում է եղել, երբ մենք ուզում էինք պատկասներից մեկը տաքսու մեջ անեինք վարորդի հետ, հետո ժամանակի ընթացքում փոխվեց և փորձեցինք մարդկանց հետ տետատետ շփվել ու վստահեցնում եմ, որ իրական մարդիկ են մերում գնում մոտենում են, հրավիրում են, մարդիկ գալիս են, ամեն երկրորդը համաձայնվում է, շատ ցանկալի կլինի, հետագայում կփորձեմ, իշխանական հայացքների տեր մարդկանց համարել մասիվից հանեմ բան, ոնց որ տանեմ Բանգլադեշ, ընթացքում խոսենք, մի հոգի հանդիպել է, համոզել ենք, որ նստի, ինքը ուզում էր աղջիկը ոնց որ համաձայն չէր, բայց որ նստեր շատ հետաքրքիր զրույց կլիներ, որովհետև շատ լավ տպավորություն ստացանք առաջ։ Չէ, այդ ստիլի մարդ չէր, մի քիչ ավելի։ Շնորհակալություն։ Պարոն Կարապետյան, ես մի քանի հարց ունեմ, եթե հնարավոր է բոլոր հարցերը տամ։ Այո։ Նախ մենք գիտենք այս իշխանությունները ոնց են հաշտեհարդար տեսնում այլախոհների, ընդդիմախոսների նկատմամբ, մտավախություն չունեք, որ ձեր հետ կապված, ասենք ԱԱԾ-ից մի հատ տեղեկան հրապարակեն, որ դուք ասենք ռսի ագենտ եք կամ չգիտեմ, ինչ-որ այլ ինչ-որ հանցագործություն կապեն ձեր հետ, թիմը ձեր ունի, պլան B, պլան G, ինչ պիտի լինի այդ դեպքում, եթե ձեզանից յուրաքանչյուրի նկատմամբ այդպես գործ կարելով գնան առաջ։ Հաջորդ հարցը, ինչ շատ հետաքրքրում է այս իշխանության ներկայացուցիչները այս ընթացքում կրկես եկել են, թե չէ, որովհետև նախկինում շատ անհանգստացած էին, թե երբ շենքը կառուցվելու, երբ շենքը կառուցվելու, տպավորություն էր, որ ինչ-որ տելյուկներ են ուզում սովորել, հետաքրքրում այս ընթացքում եկել են, տեսել են, այցելել են, ինչ տպավորություն են ստացել։ Հաջորդը, խոսել եք դուք Մեդովկա գյուղի հետ կապված դպրոցի մասին, որ անարդյունավետ է, ծախսեր եք բանարել, հաշվարկել, ԿՊԱ-ականները դրա հետ կապված ձեզ արձագանքում են, ասում են, բա ինչն է ձեզ խանգարել, որ դուք մի հատ գործարան սարքեիք Մեդովկայում, ոնց որ